Բարև ձեզ, Civilnet-ում լուրերի հերթական թողարկումն է, ստուդիայում է Գանե Խաչատրյանը։ Համաձայն Արժույթի միջազգային հիմնադրամի օրերս հրապարակած զեկույցի 2012 թվականին Հայաստանի տնտեսական աճը կկազմի 4.3%, այս տարվա համար կանխատեսված 4.6% աճի փոխարեն։ Թեմայի մասին այս պահին կզրուցենք Արժույթի միջազգային հիմնադրամի տնտեսագետ Արմինե Մանուկյանի հետ։ Բարև ձեզ։ Այն կարող եք ասել Հայաստանի տնտեսության մեջ առկա խնդիրների ո՞ր մասն են ներմուծված արտերկրից եւ ո՞ր մասն են ներսից գալիս։ Սկսեմ մի քիչ ավելի ընդհանուր, քանի որ Հայաստանը որպես փոքր երկիր, ինչպես բոլոր փոքր երկրների համար կարելի է ասել, շատ խոցելի է դրսից եկող եւ դրսում գլոբալ տնտեսությունում կատարվող զարգացումներից, կարճաժամկետում հատկապես։ Իսկ երկարաժամկետում որևէ երկրի տնտեսական արտադրողականության հնարավորությունները կամ իր եկամտի մակարդակը կապված է ավելի շատ հենց իր ներքին ազդակներից։ Այդ ներքին ազդակներն են ընդհանուր տնտեսության կառավարումը, տնտեսական վարչարարությունը, տնտեսական քաղաքականությունները եւ որոշումները, ինչպես նաեւ կառուցողական բարեփոխումները, որ պետք է կիրառվեն տնտեսությունը զարգացնելու եւ ավելի բարձր մակարդակի բերելու համար։ Սա երկարաժամկետի համար։ Այսինքն որքան էլ որ դրսից ներմուծված խնդիրներ լինեն, ամեն դեպքում կառավարումն է, որ պետք է շտկի իրավիճակը։ Կարելի է, բայց ընդհանրապես կարճաժամկետում շատ դժվար է անգամ քաղաքականություններով շտկել, որտեղ եթե դրսից գալիս են շատ ուժեղ հոսանքներ, կարճաժամկետում դրանք հնարավոր չի։ Ուղղակի երկարաժամկետով ունենալով ավելի բարենպաստ պայմաններ, ավելի հեշտ կլինի դիմակայել այդ դրսից եկող դժվարություններին կամ բացասական ոչ բարենպաստ պայմաններին։ Համաձայն Արժույթի միջազգային հիմնադրամի, աշխարհը ճգնաժամի եզրին է։ Ինչպես եւ նախորդ անգամ եւ ամբողջ աշխարհում եւ Հայաստանում եւս ամենախոցելի ոլորտը շինարարությունն էր։ Այս անգամ ինչ եք կարծում, որը կլինի ամենախոցելին։ Ինչպես գիտեք, նախքին ճգնաժամը շինարարությունը Հայաստանի տնտեսության մեջ կազմում էր շատ կարևոր ազդակ եւ հիմնական տնտեսական աճը գալիս էր հենց շինարարությունից։ Այսօր այդպես չի։ Այսինքն արդեն այսօր չկա այդ ազդակը, որը արդեն ինքը չի աճում, ինչպես նախկինում էր։ Ինչպես ասեցին նորից, այսօր հիմնականում Հայաստանի տնտեսական աճում կարևոր ազդակ է արդյունաբերությունը, որը սկսել է կամաց-կամաց աճել, նույնպես շատ բարենպաստ է պայմանները արտահանման համար։ Եվ եթե Եվրոպայում լինի ինչ-որ ճգնաժամ եւ կամ ընդհանրապես գների անկում եւ այլն, կազդի ավելի շատ եւ հենց արդյունաբերության վրա Հայաստանի, որը այսօր խրախուսիչ տնտեսությանը առաջ տանող հանգամանքներից է։ Գյուղատնտեսությունը միշտ մի քիչ ռիսկային է, այս տարի այդքան բարենպաստ է եղել, այդքան խնդիր չի եղել, ինչպես անցյալ տարի ոչ բարենպաստ էր եւ նորից տնտեսական անկման պատճառ էր դարձել։ Իսկ հիմա զարգացումները պետք է տեսնենք, բայց ընդհանուր առմամբ Հայաստանը, քանի որ զարգացող երկիր է, իր որևէ բնակավայրը շատ կայացած չի, ընդհանուր առմամբ խոցելի է, ինչպես որևէ փոքր եւ զարգացող երկիր, բայց վստահաբար շինարարությունը այս անգամ դրակատար չի կարող լինել, որտեղ արդեն իսկ ինքը չի աճում։ Այսինքն այս անգամ ավելի ռիսկային կլինի արդյունաբերության ոլորտը, որտեղ դա է հիմնական աճը, աճը սպասարկումն է եւ նաեւ գյուղատնտեսությունը, որը շատ ավելի կախված է իհարկե օթային պայմաններից, որ իսկ ինչ է պետք անել դրա համար, ինչ է հարկավոր կանխելու համար այս ճգնաժամը, ինչ այսպես կարգավորիչ գործոններ կարելի է կիրառել։ Արդեն ասացի կարծում առաջին հարցի պատասխանում, որ շատ դժվար է, եթե շատ ուժեղ ընդհանուր գլոբալ տնտեսությունում կան խնդիրներ, Հայաստանը կարողնա ինչ-որ քաղաքականությունով դրանց դիմակայել։ Ուղղակի տնտեսության հիմքը ուժեղացնելով կամ ինչպես բոլոր մյուս զարգացած երկրներն են, այո, բարեփոխումները, այո, բայց ընդհանրապես դա է, բայց դա շատ երկարաժամկետ ծրագրեր եւ կառուցվածքային փոփոխություններ, դրա մեջ հատկապես Արժույթի միջազգային հիմնադրամը միշտ բիզնես միջավայրի բարելավման, որը պատճառ կլինի փոքր եւ միջին բիզնեսը ավելի կարողնա ոտքի կանգնել եւ տնտեսությունը իրանց միջոցով նաեւ առաջ գնա։ Այդտեղ նաեւ միշտ մենք շեշտում ենք հարկային եւ մաքսային քաղաքականությունների եւ արդարության բարելավմանը, որ նույնպես պիտի ազդի բիզնես միջավայրի բարելավմանը, դրանք ուղղակի ազդելու են տնտեսության ընդհանուր ուժեղացման, որը կկարողան ավելի հեշտ դիմակայել դրսից եկող առանձնապես շատ մեծ քաղաքացիական չի կարող Հայաստան կիրառի, եթե շատ մեծ բացասական ալիքներ են գալիս դրսից։ Ամփոփելով կարող ենք ասել, որ համակարգված աշխատանքի շնորհիվ հնարավոր է
Այսպես մեղմել ճգնաժամի ալիքը եւ կայուն տնտեսություն։ Այո, իհարկե, տնտեսական կառավարումը, ինչպես ասացի, տնտեսական քաղաքականությունների որոշումներ են, ազդակներն են, որ ազդեցություն են թողնում երկարաժամկետում որևէ երկրի տնտեսական հիմքը ուժեղացնելու համար։ Շատ լավ, շնորհակալություն։ Այսքան նայ ժամի համար հետևեք Civilnet-ի աշխատանքներին։